Ողջույն ընկերներ, իմ անունը Հարութ, Ստեպ Արևային համակարգերի տեխնիկական ղեկավարն եմ։ Այսօր կպատմեմ ձեզ Արևային համակարգերից մեկի մասին, ներցանցային աշխատող համակարգերի մասին։ Այստեղ մեր մոտ ներկայացրած են վահանակ, ինվերտեր եւ պաշտպանիչ համակարգերը։ Ավելի մանրամասն ներկայացնեմ աշխատանքի սկզբունքը, վահանակներից արտադրվող հաստատուն հոսանքը մտնում է կերպափոխիչ, այնտեղ փոփոխական հոսանքն է դուրս գալիս եւ արդեն մեր կենցաղային հոսանքի համար օգտագործելի մատչելի հոսանք է դառնում։ Արևային համակարգերի բաղկացուցիչ շատ կարևոր մասերից են նաև մալուխները։ Մենք օգտագործում ենք Ստաբլի ընկերության մալուխները, իրանք ուլտրամանուշակագույնին դիմացկուն մալուխներ են, պղինձը իրենց անագապատված է եւ ունեն երկշերտ իզոլացում, ինչը հնարավորություն է տալիս տանիքներին օգտագործել իրան 20 եւ ավելի տարի։ Մյուս կարևոր համանգամանքը համակարգի սիրտը կարելի է ասել դա ինվերտերն է։ Մենք օգտագործում ենք Գուդվի ընկերության ինվերտերները։ Գուդվի ընկերությունը առաջատար արտադրողներից է Չինաստանում, ունի ներկառուցված մի շարք պաշտպանիչ համակարգեր, DCSPD, ACSPD, anti-reflux եւ այլն, համապատասխանում է բոլոր սերտիֆիկատներին եւ բացի այդ ունի շատ լավ ինտերֆեյս մոնիտորինգի, որը 24/7 գրաֆիկով թույլ է տալիս համակարգը մոնիտորինգ անել եւ գտնել թերությունները, խնդիրները, եթե դրանք լինում են ընդհանուր համակարգում։ Համակարգի մյուս կարևոր բաղկացուցիչ մասը մեր պաշտպանիչ համակարգերն են։ Այստեղ ուրեմն մեր մոտ առաջի հերթին տեղադրված է հաստատուն հոսանքի ապահովիչները, ինչը մեծ հոսանքների դեպքում միանգամից աշխատում են։ Երկրորդը մեր մոտ տեղադրված է հաստատուն հոսանքի ավտոմատը, որը մեզ ապահովում է կարճ միացումներից եւ մեխանիկական մենք կարողանում ենք արդեն ձեռքով անջատել միացնել։ Մյուս կարևոր մասը հաստատուն հոսանքի իմպուլսային գելարների պաշտպանիչ սարքն է, որը բարձր գելարների դեպքում չի թողում, որպեսզի ինվերտերը փչանա, չնայած այն հանգամանքին, որ ինվերտերը նույնպես ունի ներկառուցված այդ բանը։ Եվ փոփոխական հոսանքի անջատիչ, փոփոխական հոսանքի իմպուլսային գելարների պաշտպանիչ սարք։ Շատ կարևոր հանգամանք է, որպեսզի իմպուլսային պաշտպանիչ սարքերը ճիշտ մոնտաժվեն, քանի որ դրանցից դուրս եկող հողանցման լարերը պետք է ունենան մաքսիմում 30 սանտիմետր երկարություն եւ մյուս կարևոր հանգամանքը, որ պետք է ճիշտ հողանցում արված լինի։ Այս բոլոր կոմպոնենտները միասին նոր մենք ունենում ենք ճիշտ աշխատող գրագետ արևային կայան։